խոսքը դեռ իր նախագահության տարիների տիվել երբեք չի փոխել, եւ նաեւ ՀԱԿ-ի անդամները նշում են, որ դուք ձեր էջից հեռացել եք այն բոլոր դրական խոսքերը, հնապարակումները, որոնք եղել են Լևոն Պետրոսյանի պոտենցիալների հետ կապված, դրանք նախկինում ախտած։ Ուրեմն նախ այդ վերջից գա։ Իմ Նիկոլ Փաշինյան .com էջը փակվել է, ինչի, որովհետեւ ես պրովայդերից, որը Եվրոպայում է գտնվում, ձեզ նամակները կարող եմ ցույց տալ ձեզ, նամակներ եմ ստացել, որ էջը գտնվում է մեծ հարձակման տակ, եւ իրենք մի քանի անգամ զգուշացումներով են հանդես եկել, եւ վերջին անգամ երևի մի շաբաթ առաջ զգուշացրել են, որ անվտանգության նկատառումով ժամանակավորապես փակում են էջը, որովհետեւ մեծ հարձակման տակ է էջը։ Իհարկե քարոզարշավի պատճառով չեք հասցրել լրջորեն զբաղվել այդ հարցով, այնպես որ դա ապետեցություն է, ես որևէ իմ գրած, իմ արտասանած որևէ բառ երբեք չեմ ասում։ Երկրորդ, այսինքն կայքը կվերականգնվի և ինչ պարունակություն եղել է, իմ պարունակությամբ կլինի։ Երկրորդը, 2008-ից 2012 թվականը Լևոն Տեր-Պետրոսյանը երբեք հանդես չի եկել այդ դիրքորոշումներով, ինչ դիրքորոշումով հանդես է գալիս հիմա։ Եվ դա փաստ է, եւ այս դիրքորոշումը երբեք չի եղել այն համաժողովրդական շարժման դիրքորոշումը, որին մաս եմ կազմել ես։ Ուրեմն ինքը կարող է ունենալ միշտ նույն դիրքորոշումը, Հրանտ Բաղրատյանը կարող է ունենալ միշտ նույն դիրքորոշումը, ես կարող եմ ունենալ նույն դիրքորոշումը, այն համաժողովրդական շարժում, որ ձևավորված է եղել 18 քաղաքական ուժերից, այդ 18 քաղաքական ուժերից քանիսն են պաշտպանում այսօր այդ դիրքորոշումը, ընդամենը երկուսը, և հետևաբար համաժողովրդական շարժումը, հանեք ելույթները, հանեք ամեն ինչը, ծրագրերը, այսպիսի դիրքորոշումը երբեք հանդես չի եկել համաժողովրդական շարժումը, սա առաջինը։ Երկրորդը, ընդհանրապես, երբ որ խոսում ենք փոխզիջման մասին և քաղաքական իրավիճակի մասին, երբ որ դուք ասում եք, տեսեք, երբեք ինքը իր դիրքորոշումը չի փոխել, ես համարում եմ, որ քաղաքական պրոցեսի մեջ 97 թվին և 2017 թվին ունենալ նույն դիրքորոշումը, երբ որ ամբողջ աշխարհը փոխվել է, տարածաշրջանը փոխվել է, ուժերի հարաբերակցությունը փոխվել, ամեն ինչ փոխվել, Հայաստանի ներքին մթնոլորտն է փոխվել, ես համարում եմ, որ դա այնքան էլ ճիշտ չի։ Իմ կարծիքը, եթե ուզում եք իմանալ, Լևոն Տեր-Պետրոսյանի հայտարարությունները կապ չունեն ընթացիկ քաղաքական պրոցեսի հետ։ Ես դեռ վաղուց շատ ավելի նեղ աշխատանքային շրջանակներում, երբ տարիներ առաջ եմ ասել, Լևոն Տեր-Պետրոսյանը ինքը իր քաղաքական գործունեությունը կառուցում է պատմաբանի տեսակետից, թե ենթադրենք 100 տարի հետո ինչ կգրեն այս օրերին։ Շնորհակալություն։